Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Խոհարարությունը աստվածային պարգև է, իսկ խոհանոցում ամենակարևոր համեմունքը դա սերն է։ Աշխարհի խոհանոցն առաջարկում է համեղ ճանապարհորդություն Ուկրաինայով և միասին կբացահայտենք ուկրաինական խոհանոցի գաղտնիքներն ու մեր հյուրի նախասիրությունները։ Ողջույն, պարոն Դեսպան, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Բարոս ձեզ։ Պարոն Դեսպան, խոհարարները խորհուրդ են տալիս խոհանոցում լինել համարձակ և չվախենալ փորձարկումներ անելուց։ Հետաքրքիր է, սա ձեր առաջին խոհարարական փորձությունն է, թե այնուամենայնիվ սիրում եք խոհանոցում ստեղծագործել։ Սա իմ առաջին խոհարարական փորձը չէ։ Ես սիրում եմ ազատ ժամանակս անցկացնել խոհանոցում, պատրաստել մսային ուտեստներ, սակայն որշը ուկրաինական ազգային արժեքներից է։ Եվ պետք է ասեմ, որ տղամարդու համար շատ կարևոր է, երբ նա մնում է մենակ, կարողանա պատրաստել անգամ կացնից ապուր։ Հիանալի է, և ես կարծում եմ, որ մեր պատրաստած ուկրաինական բորշը լինելու է շատ համեղ։ Ու հայ հեռուստադիտողներն էլ անհամբեր սպասում են, թե ինչպիսի բաղադրատոմս եք դուք առաջարկելու, քանի որ մեզ մոտ Հայաստանում մենք սիրում ենք հայերս վայելել բորշ։ Ուկրաինայի Հանրապետություն, մայրաքաղաք Կիև, գտնվում է արևելյան Եվրոպայում, բնակչությունը մոտ 47 միլիոն, պետական լեզուն ուկրաիներեն։ Վադիմ Պիխուլյա, Հայաստանում Ուկրաինայի Հանրապետության դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմտար։ Ինչով է ուկրաինական բորշը տարբերվում լեհական, ռուսական, բելարուսական բորշից, այ ամենակարևոր առանձնահատկությունը։ Նկարահանմանը պատրաստվելիս ես խորհրդակցեցի իմ խոհարար ընկերների հետ և խնդրեցի ինձ պատմել, ինչով է տարբերվում ուկրաինական բորշը մյուս երկրների բորշերից։ Ճիշտ ասած, անգիր չեմ հիշել, այդ պատճառով կկարդամ այն, ինչ պատրաստել է իմ ծանոթը։ Դու տվեք կարդալ, գովերք նվիրված բորշին, ահա, ունենք։ Или о путях к сердцу женщины-мужчине. Да? В начале, как обычно, было слово. Борща хочу, мужчина произнес. А кто начнет шедевр тот готовить, нетрудно угадать. Простой вопрос. Кто знает толк в еде, тому известно, что хоть готовим мы из овощей, но борщ не суп. Скорее, это песня. В отличие от, скажем, просто щей. Ах, борщ. Там переливы вкуса, цвета. И повар... Сам себе как режиссер, что в роли кулинарного поэта готов ступить на творческий простор. Почистив свеклу, трем на крупной терке, немного лени тут не криминал, томат добавим или помидорки, чтоб яркий цвет в борще не исчезал. На медленном огне цветная пара, это мы будем готовить на сковородке. Тихонько до кондиции дойдет, а повар в это время лук обжарит, морковь потушит, травки подберет. Картошка же капустой в бульоне. Готовы влиться в общий хоровод. Пусть потомится борщ, почти постонет. В букет все ароматы соберет. И доведя продукт до совершенства, в тарелке со сметанкой, с чесночком, есть у нас, дадим мужчине, это женщины говорят, 5 минут блаженства. Как минимум, получит сразу. Շնորհակալ եմ. Ես հասկացա, որ ուկրաինական բորշի ամենակարևոր առանձնահատկությունը դա կնոջ և տղամարդու սիրտը նվաճելու միջոցն է։ Հիմա մենք փորձենք պատրաստել, ինչ եմ անում, քանի որ արդեն այդ ինչպես ասում են, հուշման մեջ ասվեց, որ սոխը պետք է տղամարդը կտրատի, ես կարծում եմ, որ այն դուք պետք է կտրատեք։ Այժմ մենք սկսենք պատրաստման գործընթացը։ Զարա, դուք կտրատեք կարտոֆիլը փոքր խորանարդիկներով, իսկ ես սոխը, որպեսզի մենք այն տապակենք։ И обжаривать лук.
Բարի դեսպան, հետաքրքիր է, գիտեմ, որ ուկրաինական բորշի ծագումնաբանությունը շատ հետաքրքիր է, այն սկզբում եղել է ավելի շատ գյուղական կերակրատեսակ և պատրաստվել է առանց մսի, միսը ավելացվել է հիմնականում տոնական օրերին, այո՞։ Այո։ Այո, դուք իրավացի եք, իրականում բորշն ունի գյուղական ծագում, ասեմ, որ ի սկզբանե բորշը ավելի շատ պատրաստել են առանց մսի, և մինչ այսօր պասուց բորշը պատրաստվում է պահքի շրջանում, քանի որ բորշի բոլոր բաղադրիչները կան գյուղում, այն շատ համեղ է և հասանելի կերակուր է ողջ Ուկրաինայի տարածքում։ Քանի որ բորշը վերածվել է Ուկրաինայի խորհրդանիշի, այն մատուցում են գրեթե ամենուր, սննդի տարբեր կետերում և թանկարժեք ռեստորաններում։ Բոլորը սիրում են պատրաստել և համտեսել այն։ Հետաքրքիր է, յուրաքանչյուր երկիր ունի իսկապես իր խոհանոցի այցեքարտերը, այ բացի բորշից, որն է ուկրաինական խոհանոցի այցեքարտը։ Գիտեք, կա մի շատ հրաշալի ստեղծագործություն, երեկոները Դիկանկայի մերձակա խուտորում, որտեղ գյուղացին նստած է և վարենիկներն ու գալուշկաները իրենք իրենցով թռչում են ափսեի մեջ, հետո թթվասերի և ուղիղ գյուղացու բերանը։ Այ վարենիկները և գալուշկաները համարվում են ուկրաինական խոհանոցի այցեքարտը։ Ուկրաինական խոհանոցը շատ հարուստ է և բազմասար։ Ես կարծում եմ, որ առհասարակ ժողովրդի մասին պատկերացում կազմելու համար պետք է ճանաչել մշակույթը, ավանդույթները, սովորույթները, ինչպես արդեն նշեցի, երգը, պարը, ինչ միջոցառումներ է կազմակերպում դեսպանությունը Հայաստանում, որպեսզի մենք հայերը շատ ավելի ճանաչենք ուկրաինական մշակույթը։ Մեր դեսպանատունը ուկրաինական սփյուռքի հետ համատեղ, ասեմ, որ ողջ Հայաստանում ավելի քան 2000 ուկրաինացի կա, Երևանում, Վանաձորում և Գյումրիում, նաև այլ քաղաքներում կազմակերպում են մի շատ միջոցառումներ, որոնք նպաստում են ուկրաինական մշակույթի տարածման և ճանաչման գործին։ Մենք ունենք պրոֆեսիոնալ երգչախումբ Դնեպրոն, որը հաճախ ելույթներ է ունենում տարբեր միջոցառումների և տոնակատարությունների։ Գիտեք, հայր ուկրաինական հրաբերությունները հազարամյակների պատմություն ունեն։ Այստեղ ես մի գիրք ունեմ, որը ձեր թույլտվությամբ ցանկանում եմ ցույց տալ։ Սա հայտնի ուկրաինացի հայագետ Յարոսլավ Դաշկևիչի հոդվածների հավաքածուն է։ Հեղինակը 50 տարի շարունակ ուսումնասիրել է հայ-ուկրաինական հարաբերություններին վերաբերվող պատմական փաստաթղթերը։ Մեծ ուշադրություն է դարձվել նաև հայկական գաղութներին, որոնք շատ հին ժամանակներից եղել են Կիևի կենտրոնում, Լվովում և ամենամեծ գաղութը Օդեսայում։ Այս գիրքը նպաստում է հայ-ուկրաինական հարաբերությունների ուսումնասիրմանը և ամրապնդմանը։ Հայկական սփյուռքը շատ ակտիվ է և հիմնականում գտնվում է Օդեսայում, որտեղ գործում է Մշակութային ժառանգություն հիմնադրամը։ Այն ղեկավարում է Արմեն Պատայանը։ Այժմ մենք մի շարք նախագծեր ունենք, որոնք փորձում ենք իրականացնել այդ հիմնադրամի հետ համատեղ։ Դրանցից մեկը Կիլիա քաղաքում գտնվող պատմական տաճարի վերականգնման աշխատանքներն են։ Այն գտնվում է Օդեսայի հարևանությամբ և կառուցվել է 1647 թվականին։ Այդ ժամանակահատվածում հայերին արգելված էր կառուցել ավելի բարձր շինություններ, քան թուրքական մզկիթներն էին, և հնարամիտ հայերը կառուցեցին տաճարը ոչ թե ավելի բարձր, այլ գտան կիսանկուղային լուծում։ Տաճարը երկար ժամանակ գտնվել է բարձիթողի վիճակում, և երբ սկսվեցին վերակառուցման աշխատանքները, մասնագետները պարզեցին, որ բացակայում են 10 հիմնական տարեր, որոնք անհրաժեշտ են տաճարի լիարժեք վերակառուցման համար։ Մի շարք կամավորներ հանձնարան և պեղումների արդյունքում գտան այդ տապանակարերը, որոնցից մի քանիսը հայկական խաչքարեր էին, մի քանիսը ունեին մոլդովական և հունական ծագում, կար նաև մեկ հատ թուրքական։ Մենք արդեն ունենք բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը, կա նաև պայմանավորվածություն հայկական կողմի հետ և հայ մասնագետների հետ։ Մենք համատեղ այս նախագիծը կյանքիք կոչենք։ Առաջարկում եմ մենք մեր կերակուրին անցնենք պատրաստման ընթացքին և միաժամանակ կզրուցենք։
Պաստոր պարոն Դեսպան, մեր միսը արդեն բավականին ժամանակ է եփվում, ժամանակն է, որպեսզի այն հանենք եւ ավելացնում ենք ինչ։ Ավելացնում ենք կարտոֆիլայով։ Այժմ մենք միսը կբաժանենք ավելի մանր կտորների եւ կեփենք կարտոֆիլը։ Զաբրասվում подготовленный уже мелко нарезанный картофель։ Կավելացնենք մանր կտրատած կաղամբը։ Սոխն արդեն պատրաստ է։ Այժմ քերիչով կանցկացնենք գազարը եւ այդ ամենը կտապակենք բուսայուղով։ Պարոն Դեսպան, հետաքրքիր է, հայկական խոհանոցից ո՞ր կերակրատեսակն եք ավելի շատ նախընտրում։ Ես այս հարցը սիրում եմ իմ բոլոր հյուրերին ուղղել։ Գիտեք ինձ շատ է դուր գալիս միջաշատեսակ, որը կոչվում է խաշ։ Այն շատ նման է ուկրաինական խոլոդեցին, որը գրեթե նույն կերպ է պատրաստվում։ Միսը պետք է այնքան եփել, մինչև այն դառնա դոնդողանման զանգված։ Արդյունքում ստանում ենք շատ համեղ ամանորյա ուտեստ, որն ինձ շատ է դուր գալիս։ Вот хаш мне очень нравится. Այքանի որ խոսեցինք ամանորից, հետաքրքիր է, գիտեմ, որ ամանորին, Սուրբ Ծննդյան տոներին Ուկրաինայում խորհրդանշական 12 կերակրատեսակ են դնում սեղանին։ Ինչ է խորհրդանշում այն։ Իրականում Հենց սկսած մեզ մոտ ընդունված է, որ ամանորյա սեղանը պետք է լինի շատ առատ, քանի որ կա ասացվածք, ինչպես տարին դիմավորես, այնպես էլ այն կանցկացնես։ Այո, համարյա թե այդպես է։ Դա ավելի ընդունված է պատրաստել Սուրբ Ծնունդին, որը կոչվում է կուտիա։ Այն պատրաստվում է բրնձով, չամիչով, կակաչի սերմով և մեղրով։ Այն շատ օգտակար է և խնջույքը սկսվում է հենց այդ ուտեստով։ Եվ ասում են կոպեկը, ում որ բաժին է ընկնում, նա էլ լինում է տարվա ամենահաջողակը։ Այժմ մենք կավելացնենք տոմատի մածուկ, բաշակի մեջ կխառնենք տոմատի մածուկը և փոքրինչ արգանակ։ Այն մեր բորշին կհաղորդի փոքրինչ թթվաշություն։ Կավելացնենք մի փոքր աղ, պղպեղ, կավելացնենք նաև դափնու տերև։ Այժմ մենք կավելացնենք կտրատած բազուկը և մի փոքր սխտոր։ Բազուկա չեսնակա։ Այս ամենը պետք է լավ խառնել։ Մեզ մոտ ստացվել է թանձր զանգված, ինչպես և նախատեսվում էր։ Ավանդական ուկրաինական բորշ։ Բորշ, вот видите, мы ставим ложку, и она почти не падает у нас. Это как бы такой показатель. Սայն ճաշատեսակն է, որը հարուստ է բազմաթիվ վիտամիններով և օգտակար մթերքներով։ Բացի մի գաղտնիք, բորշն ավելի համեղ է դառնում պատրաստման հաջողությամբ։ Պարոն Դեսպան, իսկ հետաքրքիր է, ձեր հյուրերին նախընտրում եք ո՞ր կերակրատեսակը հյուրասիրել։ Ուկրաինական բորշ, թե մեկ այլ կերակրատեսակ, որը ոչ պակաս բաթ եք պատրաստում, հա, էլի հիանալի եք պատրաստում։ Вы знаете, дело в том, что каждый Գիտեք, Ուկրաինայում բոլորն էլ պատրաստում են բորշ։ Այն համարվում է ընտանեկան ճաշատեսակ, որը պատրաստվում է գրեթե բոլոր տներում։ Իսկ երբ հյուրեր ես ընդունում, փորձում ես զարմացնել նրանց յուրատեսակ կերակրատեսակներով։ Դրա համար կա ընտրության բավական մեծ հնարավորություն։ Կարող են լինել բազմաթիվ մսային կամ ձկնային ուտեստներ, լցոնած կամ ջեռոցում պատրաստված, կարող է լինել նաև տնական բուժինինա, որը բավական հեշտ է պատրաստվում։ Այն նշեցիք, որ հայկական խոհանոցից ամենից շատ խաշն եք սիրում, իսկ որտեղ եք սիրում վայելել այն և հատկապես որտեղ եք սիրում նաև շրջագայել Հայաստանում։
Խաշ ես լուբլու Խաշ ես սիրում եմ ուտել հյուրընկալվելիս, երբ սեղանի շուրջ հավաքվում են հաճելի մարդիկ եւ այդ ամենը զուգորդվում է հետաքրքիր զրույցներով եւ պատմություններով։ Ինչ վերաբերում է շրջակայելուն, դժվար է պատասխանել այդ հարցին, քանի որ Հայաստանը թանգարան է բաց երկնքի տակ, եւ որ ուղություններով է շրջակայես, կա բացահայտելու եւ տեսնելու շատ բան։ Հնագույն վայրերը, որտեղ ես արդեն եղել եմ, շատ տպավորիչ են։ Օրինակ Խորբիրապը, որտեղ վերջերս եղա եւ հնարավորություն ունեցա ձեռքով դիպչել պատմության, իրոք տպավորիչ էր։ Հայաստանում շատ տեսարժան վայրեր կան, որտեղ ուզում եմ լինել եւ շփվել հնագույն ժողովրդի պատմական անցյալի հետ։ Տպավորված եմ Կասկադի համալիրով։ Երբ աղջիկս Հայաստանում էր, միասին այցելեցինք այնտեղ, նկարահանեցինք այդ գեղեցկությունը եւ աղջիկս անմիջապես նկարներն ուղարկեց իր ընկերներին եւ նրանց դա շատ հետաքրքրեց։ Все очень довольны, всем интересно. Եվ մեր նաև նպատակն է նաև այս ծրագրի միջոցով, որպեսզի մենք ժողովրդին ներկայացնենք առհասարակ այս դեպքում այսօր ուկրաինական խոհանոցի ավանդույթները։ Գիտեք, չափազանց հետաքրքիր նախագիծ է։ Մենք այն միանգամից ողջ ունեցինք։ Իրականում երկիրը ճանաչելու լավագույն միջոցը դա խոհանոցային մշակույթը ներկայացնելն է։ Կուլինարնե կուլտուրի Но мы будем завершать Արդեն ավարտին հասցնենք մեր ճաշատեսակի պատրաստումը։ Այժմ ես կավելացնեմ կտրատած բազուկը եւ մի փոքր կիտրոնի հյութ, որպեսզի բազուկը իր գույնը չկորցնի։ Մեր ուկրաինական բորշը արդեն պատրաստ է, իսկապես այն շատ համեղ է բուրում եւ նաեւ շատ գեղեցիկ տեսք ունի։ Ինձ մնում է մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետությունում Ուկրաինայի դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար պարոն Վադիմ Գրիգորիեվիչին, շնորհակալություն մեզ հյուրընկալելու եւ այս համեղ կերակրատեսակի բաղադրատոմսը մեզ հետ կիսելու համար։ Եվ կարծում եմ, որ ունեք հետաքրքիր որևէ սովորույթ կենացի կամ առհասարակ կերակուրը վայելելու ընթացքում, որ սիրում եք ասել։ Կա։ Ուկրաինացիները, երբ նստում են սեղանի շուրջ, անպայման աղոթում են եւ աստծուն շնորհակալություն հայտնում տրված սննդի համար։ Պարոն դեսպան, հիմա մենք ինչ պետք է ավելացնենք մեր այս համեղ բորշին։ Բորշն արդեն պատրաստ է, եւ մեզ մնում է ավելացնել մի փոքր թթվասեր։ Ահա այսպես։ Зара, положи, пожалуйста. Зара, կխնդրեմ կանաչի ավելացնել մեր ճաշատեսակի։ Այո, իմ ամենասիրելի աշխատանքը։ Բարի ախորժակ։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։